Բարելուս ժողովուրդ ջան, եթերում ծոպլոգին նյուս բլոգն է, ձեզ հետ Սայաթ Հարությունյանը։ Կապի նախարարը լրագրողների հետ հարցազրույցի ժամանակը սա, որ յութուբերները պիտի հարկ վճարեն, եթե չեն մտնի միկրոբիզնեսի մեջ։ Շատ բուրըն էր արձագանքը, ու ես հմիքսեմ թե ինչի, որովհետև մենք ինչպես միշտ ամեն ինչը թարս կսկսենք։ Իսկ շիտակ սկսելու համար պետք են հետևյալ քայլերը։ Առաջին, պետք է ենել ընպես, որ հայկական YouTube-ն ունենա AM տիրույթ։ Պտի զարգացվի գովազդային կուլտուրան YouTube-ում, YouTuber-ները պտի պատվերներ ունենան, պտի համոզվիս, որ այդ բոլոր մեխանիզմը անխապան կաշխատի ու էտոնով խոսաս հարգելու մասին։ Այս է կեղնի ճիշտ։ Ու ես օրինակ հեշտ դեմ չեմ եղնի հարկ վճարեմ, եթե խոսքի գալ Burger King-ը կամ Subway-ը ու հետս մեր 6 ամսվա կոնտրակտ կազմեր։ Դու պատկերացնեք, թե ինչ մասշտաբների մասին է խոսքը։ Սիկեն 1-ից 5-ն 10 դոլարները չեն, էլի որ YouTube-ում հիմիկ ֆռան։ Ժողովուրդ ջան, բացի ամեն ինչից, ես նաև կուզեմ, որ դուք ճիշտ ընկալեք նախարարի խոսքերը։ Եթե դուք YouTube-ում 5 դոլարով 1-ից 1-ի ալիքները ռեկլամ կենեք, ուրեմն հանգիստ նստեք տեղներդ։ Ձեզի հեշմար չի էլ ուզենա հարգել։ Ու դե կնձիկ թվատպես։ Աստեղ խոսքը ավելի լուրջ թեմաների մասին է։ Դու համար թող այդ գովազդային կուլտուրան ստեղ այնքան զարգանա, որ մենք մեծ պատվերներ ունենանք։ Թող պետությունն էլ հարգի։ Ամբողջ աշխարհում բոլոր խոշոր բլոգերները համել բիզնեսմեններ են ու հարգեր կվճարեն։ Մեզի համար այդ ամեն ինչը գիտեք ինչ է անհասկանալի, որովհետև արդեն 10 տարի մենք էս YouTube-ում ինչ որ բաներ կփորձենք անել, նո հենց իմ օրինակով։ Արդեն 10 տարի է ես վիդեո կարտադրեմ ու այդ ամեն ինչը կենեմ անվճար։ Շատ ռեդկի դեպքերում կարող է ալիքում գովազ դեղնի ու դուք շատ լավ գիտեք թե ինչ խնդալու թվերով։ Լավ, ինչ որ թե շատ ծավալվա այս թեմայով, իմիջիալոց մենք նաև վերել ենք ստրիմ ծոպլոգ ալիքում, ստրիմին մասնակցել է Ստել Ստարի Ստելան, Ռուբեն Եսայանը, Perfect TV Վիգենը ու իհարկե ես։ Մտեք անպայման դիտեք ստրիմը, բավականին ծավալուն զրույց ենք ունեցել ու նաև կոմենտարիաներում գրեք ձեր կարծիքը, թե ինչ կմտածեք դուք այս ամեն ինչի մասին։ Խնդրեմ adekvat կոմենտներ գրեք ժողովուրդ ջան։ Իսկ հիմի եկեք անցնենք մյուս լուրերին ու խոսքը տանք Օնոյին։ Օնո ջան, դավա ճանգրտե ազիս։ Էքսկլյուզիվ հարցազրույց հումորի լիգանախագծի գլխավոր պրոդյուսեր Արմեն Սյուքասյանի հետ։ Բացառիկ ինֆորմացիա էքսկլյուզիվ ծովլոգի համար։ Ով էր այն միակ խոշոր յութուբերը, ով չմասնակցեց YouTube AM-ի շարժմանը։ Ինչ են քննարկել հայկական YouTube-ի 4 առաջատար վիդեո բլոգերները համատեղ ստրիմի ժամանակ յութուբերներին հարկային դաշտ բերելու հայտարարությունից հետո։ Պարզվում է Վլադիմիր Սալավյովը նայում է հայկական YouTube, որ հայ վիդեո բլոգերն է հունից անել նրան եւ ինչու։ Բլոգ одного гражданина, который написал, как Россия учит Армению. Ու միշտ հարմար է։ Ստել Ստարի Ստելան, Perfect TV Վիգենը, Ռուբեն Եսայանն ու Սայաթ Հարությունյանը շատ արագ արձագանքեցին Կապի նախարարի յութուբերներին հարգելու հայտարարությանը ու կիսվան իրանց կարծիքներով։ Ստրիմը նախաձեռնել է Ծոպլոգ ալիքը։ Ու մեր գլխավոր խնդիրը այդ IM տիրույթ ունենալն է, ոչ թե գումար աշխատելը։ YouTube-ը մեզ արդեն պահում է մեզնից տոկոսներ, որոնք գնում են հարկերին, բայց Ամերիկայի հարկեր։ Նախ ինձ SMS-ը ինքերում ասում են քու երածդ կուտուրը, թե կապ են փահով որ շուխուրը այս YouTube-ը եմ։ Մենք այսքան ժամանակ նկարել ենք վիդեոներ ու զարգացրել ենք YouTube-ը առանց ինչ որ գումար աշխատելու։ Այստեղ գալիս է այն նույն պահը, ինչը երկիշներինն էր։ Երկու շաբաթ առաջ երևի պետքա ստեղծված լիներ այդ թիմը, բայց հետո դեռ մի շաբաթ է պիտի սպասենք։ Եթե ամբողջությամբ կրնակ նայեք մեր ալիքում, իսկ ես կուզեմ ավելցնեմ, որ այդ ստրիմով հայկական YouTube-ը եւս մեկ քայլ էր առաջ։ Նախ ցույց տվին բլոգերների համախմբվածությունը, հետո որ իրանք շատ զգայուն են ու կրնան արագ ռեակցիա տան, ամեն օր ունակ են adekvat դատողություններ են։ Հա, ու մեկ էլ ունին իրանց սեփական կարծիքը ու չեն ենթարկվի մանիպուլյացիաների։ Հասար ստեղ մեն լայկը մարժե չպտանել, անա արկայական լայկը ձեզ թովը տանի։ Կոլյա 952 հայկական YouTube-ի ստարի ճոգներից է, լավ իմաստով էլի, ու կազալսի չէ, ինքը առաջիններից մի գտա դերներ, որ միանալ YouTube AM-ի շարժմանը։ Տոհետը մերա հեռախոսից էկրանը մասաժենելով, թե կարող ես սյոտեկի կոլյան է թեմայով պոստ է երե, ես չեմ տեսել, չէ կեդա, չէ կար ոչ մի պոստ,
Ոչ կանցենք պետի ճայի ծիլկեն։ Թե սա ասենք ես երեխական բաներ ինչեն, որ կոլային արիցն 2000 մասնակց է էին արիցն 2000։ Դեսենք վերջին հաշվով միանարսենք յուտուբի մեծամասնությանը։ Աստղային տանել, եթերային բաներ հիմնականում իմ մոտ չկա։ Տակ, աստղայինը չէ պատճառը ուրեմն։ Նավիս կարող է կոլյան ծոտը կեր թեմայով պոսմոս տերել է, ես չեմ տեսել։ Կոմենտներում հել է կարեք ժողջան, եթե տեղեկություն ունիք։ Տոտել ավեկանացինք առաջ լայկը, ամենակարևոր է լայկը։ Ռեպատրիարխ ալիքի հայքը, չնայածոր։ YouTube-ում ընդամենը 3 ամիս է արդեն հաստրել է պայտեսնել ոչ միայն հայկական YouTube-ը, այլ ազերական սերդերը, կազախների ուղեղները, հակահեղափոխականների հետևները ու ինչպես պարզվավ իրա վերջի վիդյոյից, միադմ էլ հետև։ Блог одного гражданина, который написал, как Россия учит Армению покорности. Да, все это есть, пожалуйста. Кто последовательно дискредитирует Россию в глазах рядовых армян? Соловьеву не стоит так сильно драматизировать этот инцидент. Жох, вот кирасаны, кем мэр хай блогеры видеон, наи у кеннагига русастани калкавор медиа фейс Соловьева. Օրկերոս չիտե նսեմ, որ հայքը ռուսել են լեզվով վիդյոն ես կեն է Հայաստանի վերաբերվող թեմաներով, ու ոչ դե պրոստը վիդյո կեն է, այլ 30 լոպե անոց բելուզական պաստերով համենված ու հսկայական աշխատանք կեն է։ Հեշտերպես վիդյոներից մեկում էլ ջրի երես էր հանել ռուսական մեդիայի մանիպուլյացիաներից մեկը, ինչի արդյունքում էլ գրավել է Սալավյովի ուշադրությունը։ Հայք ջան, ռեսպեկտ ախպեր ես, դաշը Սալավյովը հայկական YouTube կնայ ժո, իսկ դուք կսեք հայկական YouTube չկա, հայկական YouTube չկա, խզար է ազիս։ Հումորի լիգանախագիծը շատ կա ժամանակում գրավեց սաղի սերդերը, դուք գրավել որն է սերդերը սկայնած խնդալուց է հնարդը։ Նու սաղս էլ կիրենք, որ հումորի լիգան ուկրանյական լիգած նեխայի հայկական տարբերակն է։ Աստայան սազը սեն է, որ Պանիմեն պրադաչնը ստերդել է հումորի լիգայի հայկական հավակական, անունը տեր է մուլտի արմյանի ու կենացել էր Ուկրանյա, տեղ մասնակցել լիգած նեխային, ու մեզը մեր հայկական հումորով, էթե թավնեք տանիմ։ Անիմեն պրոդակշնի համահիմնադիր ու հումորի լիգանախագծի գլխավոր պրոդյուսեր Արմեն Սուկյասյանը էքսկլյուզիվ հարցազրույց է տվել ծոպլոգի նյուս բլոգին, որտեղ կպատմի թե ինչ է լիգած նեխան, ինչով կտարբերվի կավենից, արդյոք էլի պետք է մասնակցեն լիգած նեխային թե չէ, և կսկսվի հումորի լիգայի երկրորդ եթերաշրջանը ու էլի քանի էքսկլյուզիվ բան հատուկ ծոպլոգի նյուս բլոգի համար, այն մարդ լավ շատ երկրորդի եկեք արկայական լայքերը չպտցրեք ու նայեք հարցազրույցը։ Ой, բավական դժվար է պատասխանել, թե ինչ տարբերություն կա հումորի լիգայի ու լիգաս մեխայի մեջ, ըստ երևույթին ամենակարևորը, որ լիգաս մեխան ավելի ժամանակակից է, քան Կավենը, այսինքն գնահատման չափանիշների տարբերությունը, ավելի շոու լինելը, ավելի նոր մոտեցումները, հեռուստաֆորմատ լինելը, այդ է մեծ հաշվով տարբերությունը, կամ ուրիշ ձև պատասխանեմ, եթե շատ ավելի լավ իմանայինք տարբերությունը, երկրորդ խաղից հետո դուրս չէինք մնա, կանցնեինք առաջ, թերևս տենց էլ կարամ պատասխանեմ, չգիտեմ, հատուկ ծոբլոգի համար էքսկլյուզիվ կարող եմ ասել, որ Մուլտի Արմյանի թիմը առաջի թիմն է, որ օֆիցիալ հրավերաստացել մասնակցելու լիգս մեխայի ամառային կավատ ասվածին, լիետի կուբկ ասված սպեց պրոյեկտին։ Ընդհանուր առմամբ պլանները այդ են, մյուս տարի ըստ երևույթին ուրիշ թիմ կտանի Funimation Production-ը մասնակցելու, որովհետև տղաները արդեն գրեթե բոլորը ունեն կամ ունենան սեփական պրոյեկտներ։ Հումորի լիգայի առաջիկա եթերաշրջանի մեկնարկն էլ կտրվի ապրիլի 7-ին, այս էլ բացառիկ ինֆորմացիա էքսկլյուզիվ ծոբլոգի համար, հունիս ամսից կսկսվի հումորի լիգայի համահայաստանյան տուրնեն, այսինքն մենք լինելու ենք, պլանավորում ենք լինել մոտավորապես 20-25 քաղաքներում 1.5-2 ամիս, շրջելու ենք ամբողջ Հայաստանով մեկ, այդ մանրամասները արդեն էլի ծոբլոգին մենք առանձին հատուկ կտեղեկացնենք, շնորհակալություն։ Ես էլ շնորհակալություն Արմեն ջան ինֆորմացիայի համար, իսկ մենք մաղթենք կանխապան եթե սազա հումորի լիգային ու նորանոր հաջողություններ Մուլտի Արմյանի թիմին։ Հրմեր ժող ջան, ասպես բան ես, նայ ա, չեղ նիչ իմանան, թե ես էլ արդեն երորդ նյուս բլոգը կնայես, բայց հլը չես բաժանորդագրվել ծո բլոգին։ Հենց հլի բաժանորդագրվի հարազատ ջան, հլը ուր ես, հլը նոր ես սկսե։ Հաղորդման մեջ կոված տեղադրելու համար մտեք ներքևի սիլկով ծոպլոգի էջ ու միացեք էջին ու հաղորդագրությունների բաժնում կրեք, թե ինչ կուզեք կովածել։
Ներքևում կգտնիք նաև իմ անձնական ալիքի սիլկեն։ Շող ջան, ամենայն դեպս իմ կարծիքով ես հայկական YouTube-ի համար կուտամ բավականին որակյալ կոնտենտ։ Ու շատ ուրախ կեղնեմ, որ դու էլ մտնիս, նայես ու տասք ու գնահատականը։ Ու խոսքի լայքերով կամ կոմենտներով։ Մի խոսքով մտեք, միացեք ալիքին ու համոզվեք ինքներդ։ Իսկ եսօրվա ծոպլոգի News Blog-ն սկաններ։ Բաժան օրտագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը դուրներ եկավ, ուրեմն մատները տնգեք վեր։ Եսօր սկանե, հաջողություն։